աջակցում ենք Մինսկի խմբի համանախագահներին, որոնք անում են հնարավոր ամեն ինչ սահմանային լարվածությունը թույլատնելու համար։ Այսօր Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանատանը տեղի ունեցած ասուլիսի ընթացքում հայտարարեց ԱՄՆ փոխպետ քարտուղարի Եվրոպայի և Եվրասիայի հարցերով տեղակալ Բրիջիթ Բրինքը։ Ես կասեի, մեր հիմնական ճանկերը այն է, որ մենք աջակցենք համանախագահներին իրենց գործունեության շրջանակում թուլացնելու լարվածությունը, աջակցելու բանակցային գործընթացին կողմերի միջև։ Ես գիտեմ, որ վերջերս եղել են բռնության դրսևորումներ և համանախագահների կողմից վերջերս նաև հայտարարություն է եղել, որը հստակ, շատ հստակ ասում է, որ ծանր զենքերի հրետանու կիրառումը անընդունելու է և կոչ է արել կողմերին հարգել հրադադարը։ Ես և մեր դեսպանը այստեղ, մենք աշխատում ենք դեսպան Ուորլիկի հետ և պաշտպանում ենք այդ ճանկերը։ Տիկին Բրինքը ծանոթ չէ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի այցից հետո ռուսական լրատվամիջոցների այն հայտարարություններին, թե Հայաստանը պատրաստվում է Ադրբեջանին վերադարձնել որոշ տարածքներ հակամարտությունը կարգավորելու համար։ Նաևս մեկ անգամ վերահաստատեց, որ Միացյալ Նահանգների կառավարությունը հակամարտության կարգավորման հարցում աջակցում և վստահում է ԵԱՀԿ Մինսկի խմբի ձևաչափին։ Ինչ վերաբերվում է Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի մամլոխ խոսնակ Սերգեյ Պեսկովի այն հայտարարությանը, որ Միացյալ Նահանգներն ու Ռուսաստանը միասնական դիրքորոշում ունեն հակաօբեկչական գործողությունների և իսլամական պետության դեմ պայքարի հարցում, Բրինքն ասաց. Ռուսաստանի շահերի մասին չեմ կարող խոսել, բայց Միացյալ Նահանգների շահերի մասին կարող եմ խոսել։ Ահաբեկչության դեմ պայքարը, իսլամական պետության դեմ պայքարը դա համընդհանուր գլոբալ պայքար է և դրանում մենք դրա շուրջ մենք պետք է աշխատենք բոլոր երկրների հետ։